Եվ որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօր հոգեգալստյան տոնն է, Պենտեկոստեն, 50-րդ օրը Քրիստոսի հրաշափառ հարության։ Տեր Հիսուս հարություն առավ, մահվանը հաղթեց, կյանք և անմահության հաղթանակը պարգևեց, 40 օրեր շրջեց երկրի վրա, հայտնվեց իր առաքյալներին, 40-րդ օրը հավաքեց Ձիթենյանց լեռան վրա, ձեռքերը բարձրացնելով օրհնեց իր սրբազան առաքյալներին, առաքելության հրամանը տվեց և այդպես համբարձվեց։ Այնուհետև առաքյալները համբարձման լեռից վերադարձան և նստեցին Երուսաղեմում և սպասեցին Աստծու խոստացած զորությանը։ Եվ համբարձումից 10 օր հետո, հարությունից 50-րդ օրը, տղրդաց այն վայրը, որտեղ առաքյալները հավաքված էին, մի ուժգին հողմի ձայն լսվեց և հրեղեն լեզուներ երկնքից երևալով, Սուրբ Հոգի Աստված հրեղեն լեզուների կերպարանքով իջնելով հանգչեց ամեն մի առաքյալի գլխին։ Եվ նրանք լցվեցին Սուրբ Հոգով ու սկսեցին խոսել, քարոզել, աստվածային հրաշալի գործերը պատմել, ճառել աստվածային խորհուրդներից, և նրանք տարբեր լեզուներով էին այս անում։ Եվ այս տեսարանին ականատես էին շատ մարդիկ, ովքեր զարմանում էին, որովհետև տեսնում էին, որ իրենց մայրենի լեզվով խոսում են Աստծու մեծագործությունների մասին։ Եվ ահա սա էր դեպքը, և այսօր մենք տոնակատարում ենք հենց այս դեպքը, Սուրբ Հոգի Աստծու երկնքից երկիր իջնելու և առաքյալների մեջ ներաբնակվելու տոնը։ Ուշադրություն դարձրեք, սիրելի հավատացյալ ժողովուրդ, որ մենք պաշտում ենք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Երեք անձինք, բայց մեկ Աստված, մի Աստված, Հորից ծնված Որդի, Հորից բխած Սուրբ Հոգի, բայց երեքն էլ անձինք են, Հայր, Որդի և Սուրբ Հոգի։ Շատերն ասում են, Տեր Հայր, Սուրբ Հոգի Աստծուն չենք պատկերացնում։ Ես հարցնում ասում եմ, Հայր Աստծուն պատկերացնում եք։ Լավ, Որդի Աստված երկիր իջավ մարդ եղավ, պատկերացնելը հեշտ է, որտեղ մարդ եղավ։ Մի մարդ կպատկերացնես, 33 տարեկան մի տղամարդ, մոտավոր, ինչքան որ տեղյակ ես Տեր Հիսուսին նկարագրած պատմական փաստերից, կպատկերացնես Տեր Հիսուսին, բայց ինչպես ես պատկերացնում Հորը։ Դու մտածում ես, որ Հայրը մի ծերունի է երկնքում նստած, չարաչար սխալվում ես։ Անընկալելի, աստվածաբան մեր վարդապետները կհայտնվեն և կասեն, անպատկերացնելի։ Եթե դու պատկերացնում ես մի ծերուկ մարդ, դու սխալվում ես։ Անպատկերացնելի, անըմբռնելի, անըմբռնելին դու հավակնում ես ըմբռնես, անպատկերացնելին դու հավակնում ես պատկերացնել, անշուշտ սխալվում ես, եթե այդպես է։ Բոլոր հին ուխտի մարգարեները գիտեին հնարավոր չէր Աստծուն տեսնելու կենդանի մնալ, ողջ մնալ։ Եվ ընդհանրապես հնարավոր չէր Աստծուն տեսնել իր ամբողջ զորությամբ։ Կարելի է Աստծուն տեսնել իր տված որևէ հայտնության չափով, որևէ հայտնության ձևով, բայց հնարավոր չի Աստծուն տեսնել իր ամբողջ էությամբ, զորությամբ, իր ամբողջ փառքով հնարավոր չի տեսնել։ Մեր փոքրիկ տրամաբանությունը ի զորու չի տանել դա, մեր փոքրիկ անձը ի զորու չի տանել դա։ Ահա Սուրբ Հայրերի, Սուրբ Վարդապետների մեզ ներկայացրած Աստծու մասին, որպեսզի մենք ուղիղ և ճիշտ պատկերացնենք։ Հետևաբար, եթե մենք ազնիվ լինենք, Հորն էլ չենք պատկերացնում, և այդպես էլ Սուրբ Հոգուն էլ չենք պատկերացնում։ Սուրբ Հոգին երկու անգամ հայտնությամբ երևաց, մեկը աղավնու կերպով Տեր Հիսուսի անձի վրա հանգչեց, մյուսն էլ կրակի լեզուների ձևով։ Տեսակ ինչքան տարբեր են։
աղավնի և կրակի լեզու, որտեղ սրանք ֆիզիկական գոյացության հետ ոչ մի կապ չունեն։ Ոչ թե Սուրբ Հոգին աղավնի դարձավ կամ կրակի լեզու դարձավ, ոչ, այլ ուղղակի Սուրբ Հոգի Աստված հայտնվեց մարդկությանը մի անգամ աղավնու ձևով, Տեր Հիսուսի վրա հանգչելով, մի անգամ էլ կրակի լեզվի ձևով առաքյալների վրա հայտնվելով, բայց Սուրբ Հոգին ոչ աղավնի է ֆիզիկական իմաստով, ոչ կրակի լեզու է ֆիզիկական իմաստով, այլ Հոգիդ Աստված, ասում է Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրայով, Սուրբ մեկնիչներն ասում են գուրգուրելով խնամում էր ջրերը, որտեղ ջրերից պիտի կյանք առաջ բերեր։ Ինչքան զորավոր մեկնություն, ինչքան դիպուկ պատկերացում։ Դուք պատկերացրեք խոսքը վերաբերում է արարչագործության։ Հենց երկրորդ օրվան ասում է Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրա, ոչինչ դեռ չկար, բուսականություն չկար, կենդանական աշխարհ չկար, ցամաքն ու օդը չկային, ոչինչ չկար, ջուրը ստեղծված էր ըստ էության, ջուրը կար, եւ ասում է Աստծո Հոգին շրջում էր ջրերի վրա, որովհետեւ խնամք էր տանում, որպեսզի այնտեղից առաջ բերեր բազմազան եւ բազմապիսի կյանքի ձևեր։ Դրա համար Սուրբ Հոգի Աստված ինքը արարչագործությունից էլ առաջ է, Աստված է։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս ասեց, եթե մարդու որդու դեմ խոսք ասեք, կներվի, բայց ով հայոյի Սուրբ Հոգուն, հավիտենապես թողություն չի տրվի։ Եվ այստեղից Հիսուսի հետևորդներս եւ մեզնից առաջ Սուրբ հայրերն ու մեր Սուրբ մեծերը իրենք շատ լավ հասկացան, որ Սուրբ Հոգի Աստված անձ է, որին անթույլատրելի է հայյանքը, Աստծու կողմից հրամայված։ Եվ Սուրբ Հոգի Աստվածի ինքը այսօր երկնքից երկիր է իջնում, Քրիստոսի արյան փրկագնված մարդկանց իրեն հավատացող իր առաքյալների հոգու մեջ բնակվելու համար։ Եվ ահա Սուրբ Հոգու գալստյան այսօրը, հոգեգալստյան այսօրը, մի հրաշք կատարվեց, հրաշալի դեպք էր սա։ Սա բացառիկ պահ է եւ կետ է մարդկության պատմության համար, որտեղ Սուրբ Հոգի Աստված երկնքից երկիր իջավ եւ բնակվեց մարդկանց մեջ։ Բայց գիտեք, չգիտեմ դուք ուշադրություն դարձրել եք թե չէ, ինչու կրակի լեզուների ձևով, ինչու։ Ես օրինակ երբ որ քարոզը նախապատրաստում էի, սրա վերաբերյալ շատ մտածեցի։ Ինչու կրակի լեզվի ձևով։ Հակոբոս առաքյալը լեզուն բացատրելով, ասում է լեզու շատ վտանգավոր անդամ է մարմնի անդամների մեջ։ Փոքրիկ, առանց ողնաշարի, առանց կոշտ մասերի, բայց ահավոր մեծ բաներ կարող է բարբարել։ Եվ ինքը կարող է գեհենից բռնկվել եւ ամբողջ հասարակություններ վառել։ Հիմա տեսեք այսօր սրա հակառակն է։ Երկնքից հրեղեն լեզունիչներով հանգչում է առաքյալների անձի եւ լեզվի վրա։ Եվ սրանց տալիս է երկնքից եկած կրակոտ խոսքը։ Ուրիշ ոչինչ։ Մի հատ մտովի անդրադարձեք, թե առաքյալները երկրի վրա ովքեր էին, ինչպիսի անձեր էին։ Սովորական մարդիկ, մեծ մասը ձկնորսներ, եւ իրենք այսպիսի ներգործության ենթարկվելուց հետո դարձան ամբողջ ժողովուրդների առաջ տարող հզոր առաջնորդներ։ Եվ ինչով։ Խոսքով։ Դրա համար եթե կուզեք իմանաք, առաքյալները սա շատ լավ էին հասկանում։ Հովհաննես ավետարանիչն ասում է, սկզբից էր բանը, բանը Աստծումոտ էր, բանը Աստված էր։ Եվ բանը մարմին եղավ մեր մեջ, հայտնվեց, մենք էլ տեսանք նրա փառքը։ Բան ասեր, բան գետ, բան իմաց, բանը խոսքն է։ Սկզբից էր խոսքը, խոսքը Աստծումոտ էր, խոսքը Աստված էր, խոսքը մարդ դարձավ։ Իմաստություն Հոր Հիսուս,
մեր սուրբներսը շնորհալին ասում է իր աղոթքի սկզբում։ Իմաստություն օր Հիսուս, Աստծո խոսքն է Հիսուսը։ Եվ նա տվեց իր առաքյալներին, բայց երբ որ ինքը ամբողջացրեց փրկությունը խաչով եւ հարությունով, եւ համբարձվեց ու Սուրբ Հոգի Աստծուն ուղարկեց մարդկանց մոտ։ Հիմա Սուրբ Հոգի Աստված իջավ, կրակի լեզուներով հանգչեց առաքյալների վրա։ Հետ այսու առաքյալների բերանում դրված էր կրակի լեզու։ Սուրբ Հոգի Աստծու երկսայրի սուրը, երկու կողմից կտրտող երկսայրի սուրը։ Երբ որ դու Աստծո խոսքի սուրը մի կողմից կտրում ես, զգում ես, որ հենց նույն սուրը մյուս կողմից էլ է կտրում։ Եթե ոչնչապաշտներին կտրում է, շնացողներին էլ է կտրում։ Երկու կողմից է սուր։ Շնացողները կուզենային մի կողմից կտրեր։ Ոչնչապաշտներն էլ կուզենային մի կողմից կտրեր։ Բայց Աստծո խոսքը երկսայրի սուր է։ Աստծո խոսքը կտրում է բոլոր մեղքերն ու պղծությունները։ Ինչպես մեղք է պղծությունը, անաստված պղծությունը, ոչնչապաշտ պղծությունը, այնպես մեղքը եւ պղծություն շնությունը եւ առհասարակ բոլոր մեղքերը։ Հետևաբար Սուրբ Հոգի Աստծո սուրը երկու կողմից էլ կտրում է։ Եվ հրախեն կրակի լեզու էր։ Իսկ գիտեք գործածողների վերջը ինչ եղավ։ Առաքյալների վերջը գիտեք։ Մեկի գլուխը կտրեցին, մեկին սրով սպանեցին, մեկին նետահարեցին, մեկի կաշինտիկ հանեցին, մեկին գլխի վայր խաչեցին, մեկին իքսաձև խաչով խաչեցին, սպանեցին։ Մի զարմացեք, դրանք Աստծո քաջ առաքյալներն էին։ Իրենք երբ որ գործածում էին, հրախեն խոսք աստվածային, Տեր Հիսուս ասում է ձեզ կտամ բերան եւ իմաստություն, որին չեն կարող դեմ կանգնել ձեր հակառակորդները։ Եվ առաքյալների դեմ չէին կարողանում կանգնել։ Դրա համար են սպանում։ Կարողանային կանգնել չէին սպանի։ Առաջինից Հակոբոսից սկսվեց։ Հերովդեսը գլուխը կտրեց հենց Երուսաղեմում, առաջին հատակված առաքյալը։ Վերցրեք, խնդրեմ, Հակոբոսի թուղթը, կարդացեք, եւ անմիջապես կհասկանաք, թե ինչու Հակոբոսը առաջինը նահատակվեց։ Եվ դուք հարուստներ, ասում է, մի գոռոզացեք, ձեր ունեցած ոսկին ու արծաթը ժանգոտած է, եւ ձեր դեմ վկայություն կտա, թալանեցիք, խեղճ աշխատավորներին վարձը ձեր մոտ պահեցիք, բայց դժոխք է, մի խոսքով, երբ որ կարդում եք Հակոբոսի թուղթը, հասկանում եք, որ այո, այս առաքյալը հենց առաջինը պիտի նահատակվեր։ Վերջին էր Հովանես Ավետարանիչը նահատակվեց, այսինքն չնահատակվեց, մահացավ իր բնական մահով, 12 առաքյալներից միայն մեկը իր բնական մահով մեռավ, Հովանեսը։ Նրան էլ աքսորել էին Պատմոս տանջանքների տառապանքների մեջ էր, երբ այդ աքսորը նաև պատճառ եղավ, չնայած Տեր Հիսուս ինքն էր հրամայել, որ եթե կամենում է, որ նա ապրի մինչև ես գամ, քեզ ինչ հոգ դու արի իմ հետևից։ Ու Պետրոսը գնաց Հիսուսի հետևից, գլխի վայր խաչվեց։ Բայց որ անկեղծ լինենք, ժողովուրդ ջան, վերջերս գիտեք ինչ հետաքրքիր խորհուրդ է մեջս ընկել, այդպես վերլուծում ենք, ուզում ենք հասկանանք հոգևոր կյանքը, մտածում ենք, վա, 12 առաքյալները, սուրբ մարդիկ, արդար մարդիկ, Սուրբ Հոգին կրակի լեզվով իջավ իրենց անձի ու լեզվի վրա, իրենք ամբողջ բազմություններ դեպի Քրիստոսին բերեցին։ Վայ խեղճ մարդիկ, բա ինչու իրաց բնական մահով չմեռան։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, նահատակությունը փառած պսակ է։
մահիմացյալ անմահություն է։ Կուզեք մի քիչ ժողովրդական ձևով բացատրեմ ձեզ, երբ որ ասում ենք նահատակությունը փառած պսակ է, ոմանք սա շատ չընկալելով, այսպես աստվածաբանական խրթին մի բան համարելով, չեն ուզում ընկալելու հասկանալ, հիմա ես ձեզ մարդկային լեզվով էլ կբացատրեմ։ Դուք մտածում եք, թե մարդիկ, որ նահատակվեցին, դժբախտ եղան, որ նահատակվեցին, հիմիկվա ոչնչապաշտ մարդիկ այդպես են մտածում, ափսոս մարդը ծերության չհասավ։ Որ տարիքն է ծերությունը։ Են որ էլ ախորժակ չունես հաց ուտելու։ Են որ ամեն օր գլուխը ցավում է։ Են որ արտանում ես տեղաշորիցը մի կերպ ես վեր կենում։ Թե որ արդեն փորձառուները արդեն իզնից շատ ավելի բաներ էստեղ կարող են ասել։ Եվ կյանքի այդ շրջանը կտրեց Աստված, հա։ Փառք ես Տեր, մեզ էլ արժանացրու Տեր։ Այն որ նույն ինքն է արժանապատիվ մարդը, բայց արդեն ծերության տկարություններով պատված։ Չէ, մարդկային տեսակետով էլ փափագելի չի ոնց որ թե։ Ինձ այդպես է թվում։ Թող այստեղ ամեն մարդ իր վերլուծություն անի։ Բայց Աստված իր սուրբերին պարգևել է գեղեցկագույնը, պատվավորագույնը, ամենապատվավորը, որտեղ նրանք արժանի էին, նրանք հոգով սրտով պաշտում էին Աստծուն։ Դրա համար թող Աստված մեզ խղճուկներից տկար, մարմնասեր, նյութասեր, երկրավոր քարշ եկող այս երկրաքարշ այս բաները անչափ շատ կպացիրող մարդկանց էլ թող ների ու ողորմություն անի, մեզ ազատագրի, մեղքի ու երկրավորի կապվածությունից և ազատ մարդիկ որպես համարձակությամբ, զորությամբ, կրակի լեզվով ու խոսքով, աստվածային լույս հավատքով, ջեռուցմամբ, թող առաջնորդի դեպի լույսն ու հավիտենական կյանքը։ Մնացածը ինքը գիտի, փառք ես Տեր, ամեն ինչի համար, փառք ես Աստված։ Շնորհ սեր և խաղաղություն ձեզ ընդամենեսյանը։ Ամեն։ Եվ դուր մեզ համարձակած ձայն բարբարով բանալս